հաջորդ իրավիճակը պատկերացնենք, ուրեմն դեպք ըմբշամարտի պարապմունքի ժամանակ։ Ինչ ես ուզում, տղա ջան? Ես ուզում եմ դառնամ բարեց։ Բարեց դառնալու համար դու դեռ շատ փոքր ես։ Կներեք, բարեց դառնալու համար դուք դեռ շատ փոքր եք։ Բայց ես շատ աշխատասեր եմ։ Վախ, աշխատասեր? Այ դուր եկավ, ես կլինեմ քո տրիները։ Պարզ է։ Պարզ է։ Դե թրխ թխի թոգա։ Ահ, մի վստահիր դիմացինիդ, մի վստահիր։ Եղավ։ Եղավ։ Դու բացի ես գալ ինչ որ սպորտի գնացել ես։ Այո, բոքսի։ Բոքսի ուժեղ կլինես, հələ խփիտանամ։ Ահ, ում եմ մի վստահիր։ Ուրեմն լսի, իսկական ամբիշի ակաժերը պետք է ջարդած լինի։ Ես քո ակաժերը կջարդեմ։ Հա, բայց դա ի՞նչ պարտադիր է։ Չա ակաճառես, թե չէ գլուխդ կջարդեմ։ Իմ ակաժերը ջարդված են ես եւ ես ոչ մի ցավ չեմ ազգում։ Ոնց դուք մի ցավ չեք ազգում։ Ոչ մի ցավ։ Вообще։ Вообще։ Բախ մամի։ Լավ, ես համաձայն եմ, ակաժերս կջարդենք։ Ես հանուն ըմբշամարտի պատրաստ եմ, նույնիսկ մազերս կտրեմ։ Ոայ հորս տար, վեսի մազա։ Հա։ Ռամպայման կկտրես։ Չեմ հասկանում դու բարեցես թե բարեց։ Ռամպայման կկտրես։ Եղավ։ Ու հիշի, ամբիշը պետք է ունենա ամուր թիկունք։ Ես ունեմ ամուր թիկունք, իմ քերին դեպուտատ է։ Լավ, արդեն շանսեր կա, շանսեր կա։ Ու հիշի, ամբիշը պետք է լինի շատ ճկուն, ճկուն պետք է լինի։ Հələ մոստի չի։ Հա, բայց ես մոստիչն եմ, չգիտեմ, դուք ի՞նչ եք ցույց տվեք, ոնց է մոստը, մոստիչն էլ ես իշնեմ։ Անպայման ես իշնեմ։ Հա, նա ցույց տվեք։ Չես իշնում, ջանդամ իշնես։ Հասարակ խնդիր եմ քեզ տալի։ Պատկերացրա փողոցում ինչ որ մեկը հարսակվում է քո վրա, ինչ պետք է անես։ Դե ես մի անգամ իսկ մտնեմ ոթի հնարք։ Իա, բայց բարբի մեջ խփել չկա։ Արա ինչ բարբա, ասում եմ փողոցում, արա քուչի կռիվը ով ոսկուզի կխփի, կարամի հատ է թարս չրփի։ Պարզա։ Լավ, ու հիշի տղա ջան, ըմբշամարտում կարող ինչ որ մեկը քեզ հավասարակշռությունից անի, բայց դու դուրս չգաս։ Կարող է ինչ որ մեկը քեզ ասի, այ պրուժին, այ հիլոտ, այ փոքրամասնություն, այ ամանի չոտ, այ քիսա, կարող ասի բուն, կարող է շատ բան ասի, կարող ասի բներ, բայց դու հանկարծ չնկճվես, լսար այ բուն։ Եղավ։ Չնկճվես։ Եղավ։ Եղուն այդ կտրածը։ Հա, հլա տենա։ Օպա։ Մի վստահ ելի եմ ասում, գրողը քեզ տալու։ Արա գնում եմ ես, վաբշե չեմ ուզում պարապեմ դու։ Հետարի։ Գնա մեջքը ցավը։ Ապերական հետարի։ Չեմ գալի։ Ես քեզ գրկաբաց եմ ընդունում, հետարի։ Լավ։ Իհարկե։ Մի վստահի գրողը քեզ տանի։ Ուրեմն լսի, եթե դու այս տեմպերով շարունակես, դու կգնաս Գերմանիա եւ կմասնակցես լուրջ մրցումների։ Եթե ես այս տեմպերով շարունակեմ, կգնամ Գերմանիա բուժվելու։ Հալա բայ լացքան։ Հայ դեպ, դու սիրա ծամբիշուն ես։ Հավաս չունեմ, Ռոման Ամոյանը։ Ա, Ռոման Ամոյանին այսքան հասակից գիտեմ։ Այսքան ժամանակից։ Այսինքն երեք եմ հետը ծանոթացել։ Ռուժին։ Այո։ Բայց դու կամքի տեր մարդ ես։ Այո, եթե դու իմոտ պարապես, դու կմասնակցես Եվրոպայի առաջնությանը։ Լուրջ, դա իմ երազանքն է, ես միշտ երազել եմ Եվրոպայի չեմպիոն դառնալ։ Բայց հանկարծ պարապմունքների ճուշանես, ես չեմ սիրում հանդուրժել։ Չէ, չեմ ուշանա, ես մեքենա ունեմ, ամեն օր մեքենայով կգամ։ Ինչ մեքենայա։ Դորջար։ Ոս դու Նիվա ունես։ Հա։ Արա բեն քես ուզում Եվրոպայի առաջնությանը կմասնակցես։ Ո՞տես արա այդ փողը։ Բա։